Բարևձեց։ Ես Նաիրա Սահակյանն եմ։ Այսօրվա իմ բանավոր ելույթում կփորձեմ ներկայացնել Վահան Տերյանի կյանքը եւ նրա ստեղծագործական ողին։ Մի փոքր կմեկնաբանեմ, թե ինչպես է նա նկարագրել աշունը եւ ինչպես է դրսեւորել նրա հայրենասիրությունը։ Վահան Տերյանը, իսկական անունը Վահան Սուքյասի Տեր Գրիգորյան, նշանավոր հայ բանաստեղծ եւ հասարակական գործիչ էր ծնվել է 1885 թվականի հունվարի 28-ին Ախլ-Խալակի Գանձա-Գյուղում հոգևորականի ընտանիքում 1897 թվականին Տերյանը մեկնում է Թիֆլիս, որտեղ սովորում էին այդ ժամանակ իր ավագ եղբայրները։ Եղբայրների մոտ ապագա բանաստեղծը սովորում է ռուսերեն եւ պատրաստվում ընդունվելու Մոսկվայի Լազարյան ճեմարան։ 1899 թվականին Տերյանը ընդունվում է Լազարյան Ջեմարան, ուր ծանոթանում է Ալեքսանդր Միասնիկյանի, Պողոս Մակինցյանի, Սոլակ Խանզադյանի եւ այլ ապագայում հայտնի դարձած անձնավորությունների հետ։ Ավարտում է Լազարյան Ջեմարանը 1906 թվականին։ Այնուհետև ընդունվում Մոսկվայի համասարան, որից կար ժամանակ հետո ձերփակվում է հեղափոխական ցորդունեության համար, ունետվում Մոսկվայի Բուդերկա բանտը։ 1916 թվականին Երևում են Վահանի Կրսկուն Բունդրազ թոխախտի նշանները։ Գαλλིས་ է Մոսկվա բժշկվելու, բայց Պետերավեն եղափոխությունը դրդում է նրան թողնել բժշկվելու եւ գնալ Պետերբուրգ։ Խորերթային իշխանության հաստատման առաջին իսկ օրերից դառնում է Ստալինի մոտիկ աշխատակիցը։ 1917 թվականի հոկտեմբերին Տերյան ակտիվորեն մասնակցում է բոլշևիկների հեղափոխությանը եւ այն հաջորդած քաղաքացիական պատերազմին։ Լենինի ծorajություն պամանդատով հաստատվում է Բրեստի խաղաղ պայմանագրի ծorajգմանը։ 1919 թվականին Տերյանը, լինելով համառուսական կենտրոնական գորսկոմի անդամ, առաջադրանք է ստանում մեկնել Թուրքմենստան, այժմյան Միջնասիական Հանրապետություններ։ Սակայն ցաներ հիվանդության պատճառով ստիփած է լինում մնալ Օրենբուրգում, որ եւ աղջանվում է 1920 թվականի հունվարի 7-ին։ Վահան Տերյանը բացարձիկ դեմքեր 20-րդ դարի հայ պոեզիայի պատմության մեջ նա հեղաշրջեց գերարվեստական մտածողությունը բերելով նոր աշխարհահայացք եւ падկերային համակարգ։ Տերյանը, լինելով զտարյուն բանաստեղծ, իր բնորոշ նուրբ երանգներով շատ գեղեցիկ ձևով խոսել է աշնան մասին։ Վահան Տերյանը անկրկնելի վրցնահարվածներով է պատկերել աշունը։ նուն, Աշնան աշնան գույներն ունեն նրա բանաստեղծական ներկապնակի ամենանուրբ երանգները։ Տերյանը բարերով նկարիչ երաժիշտ է։ Միշտ ոսկեգենիկ մայրինից տեղին չդրված ընդրված բարերը նվագում են նրա գրչիտակ։ Խոսքի անզուգական վարպետը աշնանային նրբանուր պատկերներին միահյուսել է իր հոգու ու սրտի թախիցը։ Եվ քո երկը թաղցալի իմ սրտի երկն է կարծես։ Տերյանի պատկերած նրբագեղ աշունը եւ մշուշոտ է եւ լուսավոր։ Խنگշաշրշուն մետաքս զգեսներ հագած գալիս է աշունը ոսկե հանդերձներ հագցնելով цаրերին եւ երփնավար դարձնելով բնությունը։ Արծաթահաշող մշուշի կողն է հաճախիչնում խառնվելով ամպերի պատարիկների յետևից երկչոտ նայող արևի դժգուն շողերին։ Տերյանը քնքուշ խոսքերով երկում է աշնան հատող արևը, հողմավար, ծրտահար եւ মেঘբաբար ցողացող ծերեւները, որոնք փափուկ շրշունով գանդաղ թափում են ամենամոտ ամենուր սփրելով իրենց ոսկեդեղյան գորգը։ Այգիներում բարսաթափ ծառերը երկangkում սահում են ամպերի ջերմագերամներ։ Կամած կամած մշուշով են պատվում դալուկ դաշտերն ու մեր կանտարները։ Եվ աշունը գոհար արցունքներ է ցողում դողդոջուն թփերի ու գետնահար խոտերի վրա։ Լսվում է աշնան թաղծոտ երգը։ Արծաթաձայն երքում է առուն, ծայնակցելով 안ձրևի ու խեն քամու երգին։ Աշնանային պայծառ Պլուսաշող եւ տխուր պատկերները հաջախ ներդաշնակում են մարթու հոգեվիճակին։ Այդ պես էլ Տերյանի երկերը համահունչ են ընթերցողների հոգու նրբերանգներին։ Վահան Տերյանը նաեւ շատ հայրենասեր էր։ Նրա հայրենասիրությունն արտացոլվում է իր բանաստեղծություններից շատ-շատերում։ Նա սիրում էր իր հայրենիքը եւ ցանկանում էր տեսնել այն անկախ եւ ազատ բայց հակառակն էր հայաստանը դժվարին իրավիճակում էր տերյանը իրեն մոռացած տարապում էր իր հայրենիքի ցավով եւ այդ ցավը արտահայտում էր բանաստեղծությունների միջոցով նա իր բանաստեղծություններում գրում է որ իր հայրենիքը հպարտ չ տխրության եւ ըշտի մեջ է եւ բոլորի դիմաց խոնարվում է տերյանի սրտում ամենից մեծ տեղը հայրենիքինն էր նա բոլորին հորդորում էր հայրենասեր լինել չհեռանալ հայրենիքից դու հպարտ ճես իմ հայրենիք դրտում ես դու եւ իմաստուն գիզում եք ես մի հուր կնիկ մի հմայող ուհին խոստում այս ամենից ելնելով մի փոքր խոսեմ իմ հույզերի մասին և, ի՞նչ է խորհում իմ հայրենիքի նրա անցյալի եւ ներկայի մասին Հայոց աշխարը այնքան գեղեցիկ է ու հարուստ, որ շատերին է հրաբուրել։ Բազմաթիվ նվաճողներ պատմական տարբեր ժամանակահատվածներում զգտել են նվաճել Հայաստանը։ Երբ հայոց թակավորությունը հզոր ու միասնական է եղել, դիմագրավել է ճշնամուն։ Իսկ երբ խախտվել է այդ միասնականությունը, մեր ժողովուրդը հայտնվել է ցաներ վիճակում կորցրել պետականությունը իսկ ինչպես բոլորըս գիտենք պետականություն ճանաչող ժողովրդին հալածել է ճաշել է դյուրին է չնայած ամուր դիմադրությանը հայ ժողովուրդը չկարողացավ բրկվել ցեղասպանությունից ակամա թողեց իր ճկնախ բերորանը ծրվեց աշխարհով 1 վերադարձի երազը հոգո Մենք պետք է փայփայենք մի կերպ բրկված այս փոկրիկ հայրենիքը։ Նրա բրկության համար ամեն ինչով պիտի զինվորագրվի համայն հայությունը։ Մեր կործรา զերադարձնելու համար աշխարհով մեկ ցրված հայերը պիտի մի բրոնզ կդառնան։ Հզորացնեն մեր անկախ պետականությունը, մեր միասնական կամքի ու վճռականության շնորհիվ։ Թուրքիա արյունոտ ջանկերից պոկեցին Կարցախ աշխարը։ Մենք միշտ պետք է միասնական լինենք։ Արևմտյան Հայաստանը կարոտով սպասում է հայկնահապետի զավակներին։